վերջին մահացության դեպքի հետ, ուրեմն մերն էլ 9 ամսը կան, այսինքն ծննդաբերությունը հասել է վերջի օրերի, 9 ամսը կան վիճակներ, ու ծննդաբերությունից 4-5 օր առաջ մենք գնացել ենք հիվանդանը, վերջի ստուգումը որանում են ու ասում են, այս ինչ օրը դուք եք արդեն ծննդաբերության օրն է, հիվանդանոցից տուն եկան ու երեկոյան կինս ասում են, որ մի քիչ ցավեր ունի, ժամը տենց 6-7 կոմերներ, զանգում ենք բժշկուհուն, ասում են, սենց էլ մի քիչ ցավեր կա եւ այլ եւ այլ, ասում են, դե նորմալ է, դա նախածննդաբերական ինչ-որ վիճակ է, թող նոշպա դնի լեզվիտակ, մինչև հասկանանք ինչ է լինում։ Մի քիչ ժամից կանցնի ոնց որ, ու այդ ամեն ինչ դեռ մոտավորապես 2 ժամ չի անցնում, ու ես եմ մնում 16 տարամասում, հանրապետական հիվանդանոցի մոտիկ էր, ասի դա ստենք մեքենա, գնա, մեկը չի անցնում, էլ գնում ենք հիվանդանոց ենք հասնում, կիրակի օրեր արդեն, երեկոյան տենց ժամը 8-9 կոմերը, գնացին մի անգամից այդ դժգույն ասեց, որ էխո պիտի արվի, հասկանանք ինչ ենք անում, էխո արեց, ու սենց բարի դեպքով ասեց, պտուղը մահացած է, պիտի հեռացնենք երեխային, ես իրան ասում եմ, որ մի օր առաջ են մենք ձեր մոտ եղել, որ ամեն ինչ նորմալ է, բժիշկը ասեց, որ նորմալ է, գնացեք պատրաստվեք ծննդաբերության եւ այլ եւ այլ։ Չէ, շտապ պիտի հեռացնենք, այնտեղ ասում են, լավ, պիտի հեռացնենք։ Ուղղակի ասում եմ, մեր մոտ հիմա ազատ պալատ չկա, միջազգում նստած ենք, ասում են, ազատ պալատ չկա, եթե հնարություն պիտի վճարեք 30,000 դրամ, որի 40,000 դրամ է, պարգասնեն պալատում, որ շատ ձեր տամ, որ արհեստական ծննդաբերություն եւ այլ եւ այլ այդ ամենի չանեն, ու ասում եմ զանգի տնօրենի կամ ինչ-որ մեկին էլի, որ ասում է, դե սենց վտանգավոր է, եթե սենց էլ թողանք, ինքը վտանգավոր է էլի կյանքի համար, որ մահացած պտուղը փորի մեջ մնա, այնքան մինչեւ իրանք ցանկություն ունենան այդ ամենի չի իրականացնեն։ Մի խոսքով տենց փողը իհարկե տվեցի, իրանտարան պաղատ պարգացվեցի եւ այլ եւ այլ այդ ծննդաբերությունն է եղավ, հաջորդ օրը, որ արդեն էլի վճարովի պալատում պարկած եւ այլ եւ այլ, այնտեղ բժիշկը այդ հարցը հասկացնող բժիշկը եկավ, ասում եմ, դե ոչինչ, ջահել եք նորից կունենաք եւ այլ եւ այլ, տնօրենը կանչեց, տնօրենին ասում եմ, բա մեկ մի օր, երկու օր է մնացել, որ պիտի ծննդա, դե ասում եմ, սենց դեպքեր մեր մոտ շատ է լինում, բան եւ այլ, սենց ինչ-որ բան, մի շաբաթից մենք ինչ-որ հետազոտություն պիտի անեն այդ մահացած պտուղը ու մեզ ասեն, թե ինչն է պատճառը, իհարկե մի շաբաթ հետո գնացին, մի շաբաթ հետո ասեց 10 օրից կգա, ինչ-որ այդ ոչ թե հետազոտություն անեն, ինչ-որ դիներ կա, 10 օրից պիտի պատասխանը, 10 օրից գնացինք, սենց ինչ-որ թղթի կտորի վրա անիմաստ ինչ-որ նախադասություններ էր գրած, որ դա բժշկինը ցույց տվեցինք, ասում են, ինչ են գրել, էլի ու իհարկե մեղավորություն այնքանով էր, որ ես հետևողական չեղա միջև վերջ պարզելու համար, թե իրականում ինչ է եղել։ Ինչ եմ ուզում ասեմ, այսինքն այդ հանրապետական հիվանդանոց այդ ամբողջ 9 ամիսները չարաշված պետական վճարներից, ամեն մեր այդ մոտավորապես 40-50,000 դրամ բժշկին, որ ինքը լավ նայի, ինքը լավ ճեղեր նշանակի, ինքը ավելի ուշադի լինի, հեռախոսազանգին պատասխանի, բան այդ ամեն ինչ եղել է, բայց արդյունքում ունենք ինչ ունենք։ Մարդը ինձ խոսակցության ժամանակ